Արցախը պահելը դա միայն Հայաստանի ինքնիշխանությունը վաճառելու գնով դա Արցախ պահել չի, այդ ամբողջ շղթայի հետևանքներն է եւ մենք խնդիրը ախտորոշել ենք հետեւյալ կերպ. Հայաստանի համակարգային ճգնաժամի պատճառը գոյություն ունեցող կառավարման կառուցվածքի, մշակույթի, մեր ազգային մշակույթի եւ այդ առաջարկվող մոդելների մեջ գոյություն ունեցող ճեղքն է։ Մենք փորձում ենք սահմանադրական փոփոխության մեր մոդելով լրացնել այդ ճեղքը։ Սա ինչ վերաբերվում է սահմանադրության փոփոխություններին։ Համերաշխությունը հասարակության մեջ է պետք։ Երբ որ մենք ասում ենք չենք պառակտելու, դա նշանակում է մենք ժողովրդի հետ հարաբերություններում, միմյանց հետ հարաբերություններում այդ գիծը նախկին, ներկա եւ այլն անձնավորված չի լինելու, բայց քաղաքական գնահատականը, որը մենք տվել ենք, հստակ գնահատական է այդ անցյալին, ու մենք առաջարկում ենք այդ գնահատականով փակել անցյալի էջը եւ քաղաքական առումով նայել ապագա, խոսել ապագայի մասին, խոսել ծրագրերի մասին, խոսել անելիքների մասին, այն ինչ այսօր ու տևական ժամանակ Հայաստանում բացակայել է։